çararok sehi anmakner. Ay xarat vaku azniv toriyonner. Agat hayreni meran spartsraguin. Gönhan kotofen daroşt yerraguin. Vasemen avirman ormih taratev. Ay astan aşpar araç. Araç ansasan, araç an veher. Epi ahtanak, ahtanak. Araç ayasan, araç titutyan. U havakagan hazor miyutyan. Epi tesila hamayn hayutyan. Averş ornutyan, zurger ortutyan. Vasemen avirman, tormih taratev. Ayastan aşvar araç, araç ansasan, araç an veher. Epi ahtanak, ahtanak. Araç kaceri oran merangin. Anza kezmer uhnu sörnu kokin. Aros varutyan hoyank arrahek. Şova uçakhe, varsru arsvakhe. Vasemen avirman, tormih taratev. Havayastan aşvar, araç. Araç ansasan, araç an veher. Debi ahtanak, ahtanak. Բարև ձեզ, Արմյուս հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք Սուր հարցեր հաղորդաշարը։ Քիչ առաջ դուք դիտեցիք Հայաստանի օրներգի մրցույթին ներկայացված օրներգի տարբերակներից մեկը, որի բարերի հեղինակն է Զարեհ Պալյանը։ Այսօրվա մեր հյուրն է պարոն Պալյանը։ Բարև ձեզ, պարոն Պալյան։ Բարև ձեզ։ Պարոն Պալյան, ինչ է խորհրդանշում այսպես ձեր ներկայացրած օրներգի տարբերակը։ Ավելի շուտ կասեի, թե ինչ է իմ տարբերակը, որը իրականում թույլ տվեք ավելի ճշտել, բարերի եսից ավելին է իմը, ոչ թե ամբողջ բարերը, ուրեմն բարերի համահեղինակ է նաև Գևոր Կարվարյանցը, ուրեմն ինչ է, մի օրհներգ է, որը այս տարբերակը, մի օրհներգ է, որը համապատասխանում եմ մեր ժողովրդի խրոտ ոգուն, մենք կարիք ունենք մեր խրոտ ոգուն համապատասխան օրհներգի, և իմ կարծիքով սա այն է։ Պարոն Պալյան, ինչպես ծնվեց օրհներգ գրելու գաղափարը, արդյոք մրցույթին համապատասխան որոշեցիք գրել, թե մինչ այդ մրցույթ հայտարարելն էլ կար։ 2006 թվականին մեր ժողովրդը, մեր մտավորականությունը, մեր իշխանությունները, իրենք հենց զգացին ու որոշեցին, որ մրցույթ պետք է կազմակերպել, և օրհներգի, նոր օրհներգի կարիք կա, և ես դրա հետ լրիվ համաձայն էի, ու շատ կարճ ժամանակում ես իմ տարբերակը ստեղծեցի, իհարկե 6 թվականի համար հիմա որոշ բաներ փոխված են, բայց բերի հասցրի Երևան, մասնակցեցի, և ինձ լուր եկա, որ առաջի 4-ի մեջ է մտած, հաջորդ օրը պետք է 5-րդը ընտրվեր, բայց հաջորդ օրը ընտրվեց և 5-րդը, և 6-րդը, և շատ զարմանալիորեն անհայտացավ իմ ներկայացրած տարբերակը։ Բայց ըստ էության, այսպես խրոխտ քայլերքի ընդհանրապես կարիք չունենք, որ ոչ մի ձևով ձեր գրած երգը չօգտագործվեց։ Դե ինձ թվում է ժամանակ է պահանջում, այն ժամանակ բոլորիս համար անհասկանալի հետաձգվեց ուրեմն օրհներգի ընտրությունը, և մեկ էլ ես բերել եմ 5 ամիս առաջ, հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, և այդ ժամանակ է, որ ծանոթացրել եմ մի քանի հեռուստաընկերություններով, և ժողովրդի կողմից իմ սպասածից շատ ավելի լավ է ընդունվում։ Հիմա չօգտագործվելը չեմ կարող ասել, նախագահային ուղարկածը ստամագան միջապես պատասխանը ստացա, որ ուղարկում ենք մշակույթի նախարարություն, մշակույթի նախարարությունը միջապատվա մեջ պատասխանեց, որ այս պահին գործընթաց չկա, և այդքանով կանգնեց, որին իհարկե ես համաձայն չեմ։
Բայց նա չոք չի օգտագործվում այսպես բանակի օրը նվիրված համերգներում ինչ որ ձևով կամ չի երգվում, չի օգտագործվում։ Ինչու՞, պարոն Պանը։ Այս արդեն հենց երևի բանակի ղեկավարությանը պետք է տալ, թե ինչու՞ չի օգտագործվում, բայց ինձ ասած տեղեկություններով ծանոթացրել են եւ նույնիսկ ինձ համոզում էին, որ համաձայնվեք, որ օգտագործվի բանակի համար։ Ես սկզբում համաձայն չէի, բայց մի քանի օր մտածելուց հետո այո ասի, որովհետև ֆրանսիական Մարսելյոզը 40 տարի եղել է բանակի հիմնը, հետո դարձել է Ֆրանսիայի հիմնը։ Ուրեմն մեծ հաջողություն, եթե բանակը կուզի վերցնել, այո, ես կհամաձայնվեմ, իհարկե առաջնահերթությունը ես կտայի Հայաստանի Հանրապետության օրներ կլինելու։ Ինչու չեն օգտագործում, չեմ կարող ասել։ Ինձ շատ բան է զարմացնում, ոչ միայն այս օրերի հետ կապված, այլև որ գրախանութներում ոչ մի տեղ ազգային հայրենասիրական երգերի երկարան չեմ տեսնում, սեպտեմբերի 21-ի մեր անկախության օրվա տոնակատարություններին միայն Մագիչը, կարծեմ անունը, միայն Մագիչը երգեց ազգային հայրենասիրական երգեր։ Նման բաներ տեսնելով շատ եմ ապշած, բայց կգա օրը երևի, որ իսկապես կերքեն մեզ արժանի։ Պարոն Պալյան, ով է մեղավոր այս իրավիճակում, այսինքն մի կողմից, եթե հասարակությունը պահանջեր ունենար դրա կարիքը եւ այլն, այնպես կգային այդ երկիշների հայտ, ովքեր կերքեին այդ հայրենասիրական երկերը, բայց մյուս կողմից էլ պետք է ճաշակ ուղղորդվի։ Հիմա ի վերջո ձեր կարծիքով ինչու այդ ազգային հայրենասիրական երկը այդպիսի մեծ պահանջարկ չունի այսօր։ Ինչ որ ուժեր երևի ինչ որ աշխատանք են տանում։ Ես պետք է անկերծ պատասխանեմ, սուր հարցերի ծրագիրը եւ ճշմարիտ ու անկերծ ու սուրել պատասխանները բան։ Ինչ որ ուժը իմ կարծիքով, իմ անձնական կարծիքով, ինչ որ ուժը հատուկ աշխատում են, որ չկաջալերեն ազգային երկերը, ազգային տրամադրությունները, ազգային ոգին, ազգային նկարագիրը։ Սա է ճշմարտությունը։ Երբ նոր օրենքի նախագիծ եք ներկայացնում, ուրեմն այսպես պետք է հնից այսպես հրաժարվելու հիմնավորումն էլ լինի։ Ինչու չի բավարարում ձեզ այսպես մեր հայրենիքը, մեր ներկայիս այսպես ասած հիմնը։ Ասեմ ինչով չի բավարարում։ Բացի այն, որ ժողովրդի մեծամասնությունը շատ լավ գիտի այն հարցերը, որ սա իտալական երաժշտություն է, որ Բարսեղ Կանաչյանինը չի, որ Կարամուրզան դրանից առաջ դեր Բարսեղ Կանաչյան երեխայացած ժամանակ օգտագործել այդ երգը, որ բառերը փոխել է Միքայել Նալբանդյանը եւ այլն, բացի այդ հայտնի բաները, մենք վերցնենք, օրինակ, հենց առաջին քարյակը։ Ասում է մեր հայրենիք ազատ անկախ, որ ապրել է դարեդար, յուր որդիքը արդ կանչում է ազատ անկախ Հայաստան։ Օրհներ կսորական երգ չի, օրհներ կ պետք է իր ամեն մի բառով, իր ամեն մի տառով, տողով հատուկ մտքեր ասի, խրոտ ոգի բերի, ազգային նկարագիր բերի, նույնիսկ պետք է լսողը եւ երկով փշակաղվի։ Հիմա դա կլինի մարտից առաջ, թե սպորտային որևէ միջոցառումից առաջ, այդպեսի պետք է լինի օրհներգը, մանավանդ Հայաստանի օրհներգը։ Բայց այստեղ ինչ ասում, մեր հայրենիք ազատ անկախ, 4 տողում նույն միտքը երկու անգամ կրկնվում է, այդ ինչ բան է, օրներքը ինչ է պետք է լցնենք անպայման, եւ լցնելու բան չեն գտնում, որ փոփոխությունից հետո անգամ, որ առաջ բարերը թշվառանտեր էր եւ իբր բարը լավվեց, հիմա 4 տողից 2-ը նույնն է, ազատ անկախ կրկնվում է առաջ եւ 4-րդ տողերում, 3-րդ տողում խոսում են որ ապրել է դարեդար, ինչ է ավելացնում, ինչ է փառաբանում, որ 95% ազգերի ու պետությունների ապրել են դարեդար, նույնիսկ եթե ասենք ապրել ենք հազարամյակներ, եթե ասենք մենք պայքարել ենք հերոսական սխրագործություններով լի կյանք ենք ունեցել, սա մի ուրիշ բան է, որ ապրել է դարեդար, սա օրհներգի ոչինչ չավելացնող շատ պարզ եւ երաժշտություններ շատ բան չէ, ծծղաներով ու թմբուկներով, այո, դառնում է ինչ-որ տեղ ընդունելի, բայց մեր հայկականը պետք է լինի տարբեր։
Պարոն Պալյան, ներկայիս օրներ կընդունվել էր իբրև այսպես սիմվոլ նրա, որ մենք առաջին հանրապետության շարունակողն ենք եւ առաջին հանրապետության սիմվոլները մենք կրում ենք։ Ձեր օրներ կը առաջին հանրապետության հետ կամ այսպես դարասկզբի մեր պայքարի հետ ինչ որ կապ ունի։ Իհարկե, երաշտությունը գրել է Բարսեր Կանաչյանը 100 տարի առաջ։ Եվ այս երաշտության տակ Մարտին Չելոյան գնացել Անդրանիկ Զորավարի նման հերոսները եւ հենց ինքը Անդրանիկ Զորավարը երաշտությունը եղել է կամավորների քայլերքը ուրեմն վարը ճիշտ է այն չէին եւ ես բան եմ արել փոխել եմ կեսից ավելի եմ փոխել եմ իմն եմ դրել որտեղ որ գտել եմ որ ինձնից ավելի իմաստալից է ավելի ճիշտ է կարվանենցի խոսքերը ընդ որում ոչ հենց այդ կամավորների քայլերից նաև ուրիշ տեղեր կամ կարվանենցի խոսքերը օգտագործված են որոնք գտել եմ որ ավելի ուժեղ են քան թե իմ մտածածս ուրեմն այդպեսով այս բանը գալիս է 100 տարի առաջ վանեց եւ շատ խրոտ մի երաշտություն է պարոն Պալյան ոչ մի կապ չի ձեր բառը այսպես չափազանց արդիական հնչողություն ունի ու հատկապես այսպես առաջ Հայաստան բառակապակցությունը մեր նախագահի նախընտրական ծրագրի այսպես կարգախոսներ դա կապ ունի նախընտրական ծրագրի հետ բացարձակ ոչ մի կապ չունի նախագահի հետ անձամբ ծանոթ չեմ ոչ մի անգամ անձամբ չեմ խոսել բայց բառերը համանուն են իմ մոտ դեռ 6 թվականին այս բառերը կային կարծեմ նախագահի մոտ հետագայում առաջացան ուրեմն բացի այդ ինձնից 100 տարի առաջ են առաջ Հայաստան այս բառերը օգտագործել կարվարենցի բանի մեջ էլ կա ուրեմն կապ չունի նախագահի հետ եւ կարծում եմ որ եթե նախագահի հետ իսկապես ինչ որ կապ ունենա հիմա պետք է որ շատ ավելի հերոստանգերությունները ավելի հաճախ սրտամոլ դնային այս հարցին ես այդպես եմ կարծում ոչ մի կապ չունի բայց համաուն չէ նրա նախնդրական գոչի երբ այսպես քննադատում ենք որ մեր հիմնական սիմվոլներից մեկը չի համապատասխանում իրականության այսինքն մեր ներկայիս օրներգը չի համապատասխանում մեր այսպես իղձերին մեր ցանկություններին մեր այսպես ինքնությանը կարող ենք ասել որ այստեղ այդ ինքնության խնդիրն էլ կա որ մենք չգիտենք այդ բովանդակությունը էությունը որն է որ դրան համապատասխան սիմվոլն էլ չեն կարողանում մշակել Մենք կարող ենք ասել տեքստի մասին, որի մեջ ես իմ ներդրումն եմ դերել, բացի այն, որ տարբերակ է ընդհանուր։ Ուրեմն խոսում է այստեղ շատ կարևոր բաների մասին, որ այդ խոսքերը պետք է փոփոխություն մտցնեն լսողի երկողի մեջ, որնակ հիշում է եւ ասում է մեր արարող ժողովուրդ լինելու մասին։ Խոսում է մեր վսեմ նվիրման տորմիր լինելու մասին, այստեղ կուզեի շեշտել վսեմ բարի իմաստը այստեղ, վսեմ նվիրման, այսինքն այն օրը եթե մեր վրա կհարցակվեն ու մենք ստիպված կլնենք պաշտպանվել, մենք գունդ ենք, տորմիր բարը գալիս է տորմիլայից, որը գունդ է նշանակում, բայց հատուկ նշանակության գունդ, հատուկ պատկանելության գունդ, ուրեմն մենք սա մեզ կտանի առաջ հաջողության պաշտպանվելու և արժանի հակահարված տալու համար։ Բայց նաև վսեմ նվիրման, երբ որ խաղաղություն է, մենք շատ պայքարներ ունենք, որոնց մեջ պետք է հաղթենք։ Եվ արդարության հարցերում, և տնտեսության հարցերում, և սպորտի մեջ, և մշակույթի հարցերում, ուրեմն նաև այստեղ խոսում է քաջերի օրրան լինելու մասին, այստեղ խոսում է բարության փարոս լինելու մասին, այստեղ խոսում է գիտությանը հարկ եղած հրաշագործ գիտության կարևորության մասին, նաև հավաքականորեն հզոր միասնության կարևորության մասին, քրիստոնեական կրոնի ուղեկցությամբ առաջ շարժվելու մասին, ինչ ասեմ, այստեղ շատ փոփոխություններ եմ ցնում
սողի ու կատարողի մեջ եւ դա պետք է անի օրները օրները սովորական երկ չէ որ անգովանքով հարցերը փակված համար են գեղեցիկ անգովանքով բարը մենք այսօր մեր ժողովրդի առաջ հիմնական այսպես մարտահրավերներից խնդիրներից մեկը Հայաստան սփյուռք հարաբերություններն են Արդյոք կա ձեր օրներգի մեջ ինչ-որ այսպես միացյալ մի բան, որը կարող ենք ասել, որ սա կլինի ոչ միայն կլինի ամբողջ հայ ժողովրդի օրներգը։ Ես լրիվ համոզված եմ դրանում, շնորհակալություն հարցի արդի, որովհետև կուզեմ նշել, նախ լեզվական առումով կան արևմտահայերենի տարրեր։ Կարբարանցը լրիվ արևմտահայ է, Ես ինքս 33 տարի ապրել եմ Հայաստանում եւ 33 տարի ապրել եմ Սփյուռքում։ Ոչ մի գուսակցության չեմ պատկանում։ Սա ինչ որ տարբեր կտրվածքներով շատ ներկայացուցչական է մեր 10 միլիոնանոց ժողովրդի համար։ Էնպես որ սա անգամ պետք է կարծում եմ հաշվի առնել։ Այդ որ դուք ասում եք, ես այդ ձեր անձը ուզում կենտրոնանամ ձեր անձի ուրեմն թեմային եւ հարցնել ինչպես եք այսպես ներքին հանդգնություն ունեք մրցակցելու Արամ Խաչատրյանի ուրեմն օրներգի հետ ինչ ասեմ որ դա հանդգնության հարց չի եթե մարդը ճշմարտության հետևից է գնում ապա հակառակ բազմաթիվ հակառակ բնդոների որոնք բնում են որ Արամ Խաչատրյանը պետք է լինի Ես ունեմ իմ տեսակետը եւ շատ շնորհակալ եմ այս հարցի համար էլ ու եկ ուզեմ որ իսկապես իմ կարծիքը ժողովրդին հայտնի լինի։ Ուրեմն նախ դեռ ոչ մի բարձ չունեցող օրներքը մարդիկ բանը էլ Լոս Անջելոսից ռուսերենով մարդիկ դեռ բարերը չեղած ասում են հանճարեղ է Արամ Խաչատրյան, լավ հանճարեղ է Արամ Խաչատրյան, որին շատ լավ համաձայն ենք, բայց Արամ Խաչատրյանի հանճարեղ լինելը ինչ կապ ունի այս ստեղծագործության հետ։ Սա հանճարեղ երաժշտություն չէ Արամ Խաչատրյանի երաժշտությունը։ Ծնցղաներով ու ամենաբարձակարգ երաժիշտներով այդ խումբը կատարել է իմ դեպքում իմ օրինակը որբերն ենք, մի երաժիշտ է կատարում։ Այնտեղ հարյուրավոր ամենահայտնի երգիչ երգչուհիները եւ ծնցղաները եւ թմբուկները ամեն ինչով որպեսի խրոխտանա։ Ինձ քննադատում են որ շատ է խրոխտ։ Զարմանալի է այստեղ լավ, Արամ Խաչատրյանի հարցը շարունակեմ։ Արամ Խաչատրյանի երաժշտությունը լավ երաժշտություն է։ Իմ կարծիքով միս օրինակների հետ բերված, որ 2006 թվականին կան, նրանց համար ավելի լավ երաժշտություն է եւ շատ հաճույքով է նաեւ լսվում իմ կողմից անգամ։ Բայց երբեք համեմատելի չէ այս փարերկի հետ։ Ես փարերկ եմ ինքս անձամբ առնում օրներքը, փարաբանան երգ։ Մեր Հայաստանի Հանրապետության պարաբանման երգ է սա։ Պետք է ոչ թե համատել կոմպոզիտորների անունները ու մասսայականությունը, այլ այս ստեղծագործությունը, այս երաժշտությունը, այն երաժշտության հետ եւ համեմատության եզր անգամ չկա սրա խորհրդության հետ, չի համեմատվի։ Երկրորդ, Արամ Խաչատրյանը գրվել է մի ժամանակ ու օգտագործել են բառեր, որ մենք կարծես պայքարի ենք դուս եկել, որ մեր օրներքով, չեմ ասում որևէ երկու, մեր օրներքով կծնողության ռեկորդներ սահմանենք, ախոյանություն են ասում արևելահայերեն, արևմտահայերենում։ Այսինքն հոկտեմբերը կործանումից մեզ փրկեց։ Այն հոկտեմբերը, որ 200 կիլո ոսկին տվեց թուրքերին եւ նրանք ներքևից եւ վերևից եկանու մեր անկախությունը, մեր այդքան թանկարժեք անկախությունը խլեցին, իբր մեզ փրկել է, այսպես կերծավոր բան կլինի, կամ ստալինյան Սուրբ Դաշինքով ժողովրդոց Ստալինյան Սուրբ Դաշինքով, հետո Ստալինյանը հանեցին, փոխեցին, բայց ես երեխա եմ, հիշում եմ, դա Ստալինյանը, այդ ինչ Սուրբ Դաշինք էր։ Այդ ինչ Ստալինյան, Ստալինը միայն բռնատիրությամբ ու մորթելով ու սպանելով ու սեփական ժողովրդին 20-30 միլիոն ջարդած տիրանը, այսպես ասած, բռնատերը, նրա ստեղծած այդ բառերը միթե մենք կարող ենք մոռանալ։
Պարոն Պալյան, բավական բարդ հարց եք, այսպես ասած, բարձրացնում, բայց ես ուզում եմ շարունակեմ ձեր ասածը։ Դուք հայտնի եք նաև ևս մի կարևոր, այսպես, նախաձեռնությամբ, որ եղել է 86 թվականին, 1986 թվականին, դուք 86 թվականին ստորագրահավաք եք կազմակերպել Կալիֆորնիայում և ուղարկել եք այդ հանրագիրը ուրեմն սովետական միության այսպես առաջին եւ վերջին պրեզիդենտ Գորբաչովին, որպեսզի Ղարաբաղը միացնի ինքը ուրեմն Հայաստանին եւ նաեւ դիմել եք ԱՄՆ պրեզիդենտ ուրեմն Ռեյգանին, որպեսզի իր եւ Գորբաչովի հանդիպումներում բարձրացնի այդ հարցը։ Արդյոք սրանից ելնելով կարող ենք ասել, որ ուրեմն Ղարաբաղի հարցը բարձրացվեց ամերիկյան կողմից, այսպես ընդդեմ սովետական միության։ Նորից պարտավոր եմ շնորհակալություն հայտնել հարցի համար, որովհետև ես ինքս մի թերթում կարդացի ինչ-որ քաղաքագետ էր, բիսի մի բացատրություններ էր տալիս, որ առանց որը փաստ ունենալու իհարկե, որովհետև ոնց որ ասում են, եկեղեցուց ես եմ գալի, Տերողորմյան, պետք է ես ասեմ, հեմ է։ Սա բացարձակ Ղարաբաղի վերամայացման համար Ղարաբաղում պլեբիսայթ հանրաքվե պահանջելու համար հանրագիրը ես եմ գրել եմ 1986 թվականի նոյեմբերի 4-ին, այդ օրն է սկսել իմ հաստատ համոզված եմ Ղարաբաղի անշարժումը, 86 թվականի նոյեմբերի 4-ին գրվեց հանրագիրը, եւ ստորագրություն հավաքեցինք մոտ 40 ակտիվիստ, այո, իմ ջանքերով, մեր ընկերների ջանքերով մասնակցեցին։ Ճիշտ է, այդ հանրագրի մեջ կար նաև, այս մեկը արդեն ես չէի մտածել, նաև ընկերները առաջարկեցին, որ կարդալով 350 մտավորականների նամակը, թե ինչ ավերներ է գործում ատոմագայանը, 3 անգամ կատաստրոֆիկ վթարներից ենք ազատվել, 150 հատ վթար էր եղել, այդպես էր գրված այդ նամակում, որը հենց այստեղ է, իմ թղթերի մեջ է, ուրեմն այդ երկուսը միասին պահանջում էինք փակել, ես ինքս իմ մեջ փակել պահանջելով, ասում էին մենք փակել պահանջենք, թող իրենք մաքսիմում առավելագույն վերանորոգումը անեն, հա, գոնե, ուրեմն այդտեղ ամերիկյան ինչ-որ բան չկա, հետ պետ չի փնտրել, բացարձակ, բացարձակ, 10 քաղաքագետ թող Հայաստանից գա, մի 10 հատ թող Ամերիկայից գա, ես միայնակ նստում եմ եւ 1000 հատ ապացույց եմ բերում, թե ոնց եղավ, նույնիսկ գիտեմ ամեն մի մտավորականը, որ հիմա ձեզ մոտ գալիս են, խոսում են, թե ով չի ստորագրել, ով չի մասնակցել, ճիշտ է, ամեն ստորագրությունը մեկ շաբաթ էր տևում, մեկ ամբողջ տարի տևեց, որ մինչև 5000-ին մոտիկ մենք ստորագրություն հավաքեցինք, հետո ցույցով գնացինք Սան Ֆրանցիսկո, առաջ անգամ սովետական դեսպանատան դռներ բացվեց եւ այնտեղ տվեցինք այս հանրագիրը, ուրեմն այսպես է, այս է իրականությունը, ինչպես նաեւ այս օրներքը, հիմա օրներքը մտածել եմ, գրել եմ, ինչ որ մեկը պետք է մտածել, ես եմ մտածել, հիմա գալասել, որ սա ամերիկան է մտածել կամ անգլիան է մտածել կամ չգիտեմ աֆրիկան է մտածել, այդպիսի բան չկա, այո, կան հայեր, որոնք իրենց ազգի համար ցավում են եւ կարող են անել բաներ, որոնք մեր պատմության մեջ կմտնեն որպես շատ կարեւոր հարցեր եւ ոչ մեկը դրան ոչ օգտագործել է, ոչ մեկ, ուրիշ բաներ, որ Ղարաբաղյան հարցը, երբ որ այն մի տարվա ընթացքում նաև հասավ Հայաստան ու Հայաստան ու Ղարաբաղում էլ Արցախում էլ սկսվեց շարունակվել, ուրիշ բան է, որ դա դեմ չէր սովետական պոլիտբյուրոին, բայց քաղբյուրոին, բայց նաև նրանց սանկցիան չուներ, եւ այդտեղ, երբ որ մենք մեր բնակության մեծամասնությամբ դուրս եկանք ծույցերի, աշխարհում տեսան, որ չի ջարդվում, ժամանակները փոխվել է, այդ ժողովրդին չեն ջարդում ու բոլոր համարձակություն ստացան, լիտվացին էլ, վրացին էլ, չգիտեմ, միշտերն էլ, ու սկսեցին ցույցեր անել, դա ինչ-որ ձևով, անուղղակի ձևով նպաստեց, բայց այստեղ Ամերիկան ունի զրո մասնակցություն, եթե չասեմ ավելին, հակառակը։ Շնորհակալություն, պարոն Պալյան։ Հիշեցնեմ, Առնուս հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք Սուր հարցեր հաղորդաշարը, այսօրվա մեր հյուրն էր հասարակական գործիչ Զարեհ Պալյանը։ Շնորհակալություն։